Աշխարհը սպասում է, թե ինչպես կզարգանան իրադարձությունները Համասի քաղբյուրոյի ղեկավար Իսմայիլ Հանիեի սպանությունից հետո։ Հղում կատարելով իր աղբյուրներին, Axios Portal-ը հաղորդել է, որ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը G7-ի արտգործնախարարներին տեղեկացրել է Իրանն ու շիական Հեզբոլահ շարժումը կարող են գրոհ սկսել Իսրայելի դեմ առաջիկա ժամերի ընթացքում։ Իրազեկ աղբյուրները Ynet Portal-ին պատմել են, Իսրայելը դիտարկում է Իրանին առաջինը հարվածելու հնարավորությունը, որը կարող է գրոհել իսրայելական տարածքը դրոններով ու հրթիռներով Համասի քաղաքական ղեկավար Իսմայիլ Հանիեի սպանությունից հետո։ Իսկ Iran Today Portal-ը երեկոյան հաղորդել է, Իրանի ռազմաօդային ուժերը սկսել են հարվածային օդանավերը մարտական պատրաստության վիճակի բերել։ Իրանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Նասեր Քանանին հայտարարել է, Իրանը չի ցանկանում էսկալացիա մերձավոր արևելքում, բայց մտադիր է պատժել Իսրայելին։ Նա նշել է, Թեհրանը չի կարող անտարբեր լինել իր ազգային անվտանգության, իր ընկերների ու դաշնակիցների անվտանգության և տարածաշրջանի անվտանգության նկատմամբ։ Պլանավորված աշխատանքային այցով Իրանում է Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուն։ Նա հանդիպել է Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղար Ալի Ակբար Ահմադյանի հետ և անվտանգության ոլորտում երկկողմ ու բազմակողմ ձևաչափերով համագործակցելու հարցեր քննարկել։ Թեհրանում նա կհանդիպի նաև գլխավոր շտաբի պետ Մոհամմադ Բաղերիի ու նորընտիր ղեկավար Մասուդ Փեզեշկյանի հետ։ Գերմանական Lufthansa Group ավիաընկերությունը հայտարարել է, որ իր ավիափոխադրողները մինչև օգոստոսի 7-ը կխուսափեն Իրանի ու Իրաքի օթային տարածքից մերձավոր արևելքում տեղի ունեցող իրադարձությունների պատճառով։ Միաժամանակ Lufthansa Group-ի մաս կազմող ավիաընկերությունները մինչև օգոստոսի 12-ը ներառյալ դադարեցրել են թռիչքները դեպի Թել Ավիվ, Թեհրան ու Բեյրութ։ Եվրամիության դիրքորոշումն այն է, որ Լեռնային Ղարաբաղի հայերի վերադարձի հարցը պետք է լինի հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացի մաս։ GM News.net-ին տված հարցազրույցում այս մասին ասել է Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Գլարը, որը շուտով կլքի իր պաշտոնը։ Նա ասել է, հույս ունեն, որ Բաքվի ու Լեռնային Ղարաբաղի հայերի միջև ուղիղ բանակցություններ տեղի կունենան հայերենի շրջան անվտանգ ու արժանապատիվ վերադարձի շուրջ։ Ադրբեջանն այս առումով պարտավորություններ ունի, ինչի ստվում է չի հերքում, ասել է Գլարը։ Նա նշել է, որ խաղաղության համաձայնագիրը միայն մեկնարկային կետը կլինի Երևանի ու Բաքվի միջև հարաբերությունների կարգավորման ճանապարհին։ Ընդ որում Գլարը նշել է, որ նախագծի մեծ մասն արդեն համաձայնեցված է և միակ բանը, որը պակասում է, քաղաքական կամքն է, որն անհրաժեշտ է վերջնագծին հասնելու համար։ Հայաստանը չի մասնակցի ՀԱՊԿ հերթական զորավարժություններին, որոնք կանցկացվեն օգոստոսի 14-ից 16-ը Նովոսիբիրսկում։ Կոբալտ 2024 զորավարժությունները կանցկացվեն Ռուսական գվարդիայի ղեկավարությամբ։ Միջոցառմանը կմասնակցեն Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Տաջիկստանի ու Ղրղստանի շահագրգիռ նախարարությունների ու գերատեսչությունների ներկայացուցիչներ։ Վրաստանի և Ռուսաստանի ցամաքային սահմանի միակ անցակետի աշխատանքը տեխնիկական աշխատանքների պատճառով մի քանի ժամով կդադարեցվի։ Վրացական կողմի հաղորդմամբ այն փակ կլինի վաղը առավոտյան ժամը 5-ից մինչև 10-ն ընկած ժամանակահատվածում։ Նախատեսվում է թարմացնել ավտոմատացված պահեստային էլեկտրական բաշխիչ ցանցը։ Այդ կապակցությամբ մաքսային հսկողությունն ապրանքների ներմուծումն ու արտահանումը ուղևորների շարժը երկու ուղություններով կկասեցվեն։ Իդեպ ռուսական կողմի վերին լարսի անցակետում մոտ 3000 բեռնատար կուտակվել, այդ թվում 800 հայկական։